Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք ասում եք ԱԱԱՑ-ն ձեր ենթակայությամբ է գործում, բայց արդյոք արձակուրդի մեջ գտնվող վարչապետին կարելի է ինչ-որ տեղեկություններ փոխանցել և վարչապետն էլ որպես թեկնածու դա քարոզչական քարոզչության ժամանակ հայտարարի և ամեն դեպքում պատրաստվում եք 200.001-րդ զանգը ունենալ Վլադիմիր Պուտինի հետ այս թեմայով, թե չէ։ Ասել եք 200.000 զանգ եք։ Ինչքան անգամ ասել եմ, խորհրդային Հայաստանը, անկախ Հայաստանը նույնական է ճշգրիտ խորհրդային Հայաստանի, խորհրդային Ադրբեջանը նույնական է ճշգրիտ խորհրդային անկախ Հայաստանը, անկախ խորհրդային Հայաստանի հետ, անկախ Ադրբեջանը խորհրդային Ադրբեջանի հետ։ Հիմա այսօր կան հարցեր և անկլավների թեմայից մենք չենք կարող հրաժարվել մի պարզ պատճառով, որովհետև մենք ինքներս ունենք անկլավ Արծվաշենը։ Այսինքն հրաժարվել դրանից չեմ կարող հրաժարվել, որովհետև եթե որևէ մեկը հրաժարվի, դա քրեական պատասխանատվության հիմք է, ոչ մեկ չի կարող Հայաստանի ինքնիշխան տարածքից հրաժարվել։ Բայց պարզ է, որ դա տենց պարզ թեմա չի և որևէ, նախ որ ասեմ, որևէ, որովհետև թեման քննարկվում է, որևէ պայմանավորվածություն, որևէ, այսպես ասած, ռազմավարություն, որևէ հայեցակարգ այդ հարցի լուծման հետ այս պահի դրությամբ չկա։ Բայց նաև կանոնակարգը սահմանում է դեպքեր, որ պետք է հնարավոր է նաև, որ տասնյակ անգամներ ենք խոսել, պետք է նայվի, թե այդ հարցին մենք ոնց ենք մոտենում։